Բարձրացած Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ճակատ կազմակերպության հիմնադիր Արցախյան բոլոր վերջին պատերազմներին մասնակցած, հա, ազատամարտիկ Գևորգյան, իշխանակություն պարոն Գևորգյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գևորգյան, 44 օր մենք ապրեցինք, հաղթելու ենք, այսպես ասած, կարգախոսների ներքո ու հետո ունեցանք դառը իրականություն։ Դուք ռազմաճակատում էիք, դուք երբ հասկացաք, որ իրավիճակը այնպես ինչի լինելու, ինչպես մենք կանխատեսում էինք կամ ցանկանում էինք տեսնել հոկտեմբերի կեսերին։ Եթե ես այդ լիրիկաներով չեմ տարապել, որտեվ 2018 թվականի ապրիլի 17-ից, երբ որ սկսեցի խոսել, այն ինչ որ տեղի ունեցավ մեզ մոտ և ինչ ճանապարներով ովքեր եկան իշխանության, ինձ համար ակնհայտ պարզ էր, որ ես ոչ մեկ անգամ եմ դրա մասին բարձրաձայնել, որ այս իշխանությունը եկել է հողեր ծախելու գործի համար, ու ինչքան ինչ հնարավոր էր, նրանք փորձել են անել, և պղծել եկեղեցիները, և կրթական համակարգը վերջնականապես ոչնչացնել, և ազգային մեր գաղափարաբանությունը խեղաթուրել, խառնել իրար, և Սոդոմ ու Գոմորին տալ ամբողջ հնարավոր ճանապարհները, որ Հայաստանը լինի Սոդոմ Գոմոր, ու չթվարկեմ այդ ամենը, շատ լավ գիտեք, որ հնչում էր ազգային խորհրդարանի բարձր ամբիոնից, որտեղ բարձրաձայնում էր և խոսում էր Հայաստանի թիվ 1 պատասխանատուն վարչապետի աթոռը զբաղացրած խեղկատակը, և այսօր արդեն փաստացի համար առաջի դավաճանը, ով որ մեր թիկունքի հետևում թուրք-ադրբեջանական իրենց սպասարկող հետ, իրենց խնդիրները իրենց սպասարկող մարդն է, ով կարողացավ մեր թիկունքի հետևում շահերը, թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող մարդ, որ մեր թիկունքի հետևում կարողացավ ստորագրել, ստոր դավաճանական քայլը, հանձնելով մեր ազատագրած տարածքները, հողերը, որի համար ինքը ոչ մի լումաչ ունի, ոչ ծառայած, ոչ մասնակցած, ոչ արյուն թափած, ոչ էլ իր հարազատները, ոչ մեկ, ու ինքը ոնց որ այդ ոչ մեկ, տենց էլ ինքը ոչ մեկ էլ կա։ Պարոն Գևորգյան, ամենաբարձր մակարդակով, հա, իշխանական ամբողջ քարոշչությունը հիմա հենված է նրա վրա, որ կային դասալիքներ, կային դավաճաններ, զորքի վիճակի չէր, դուք տեսել եք ձեր աչքերով։ Գիտեք, ինչ ասեմ, Հրան ջան, դասալիքը, ինքը դասալիք լինելով, իրենք դասալիք լինելով, մանենգալի դասալիքներ, դա իրենց արդեն 2 տարի, 2.5-2 տարի, 7-ամսվա քաղաքականությունը, որ արդեն հոգնեցրել է անկեղծ, իրենք են միշտ մանեկել դավաճաններ, միշտ մանեն եկել, իշխանությունը ունենալով հանդերձ, ամբողջ ծառայությունները իրենց ձեռքում լինելով հանդերձ, իրենք համանենգալի ու ոչ մեկին չեն կարողանում գտնեն, գտնում են ու չեն կարողանում պատասխանատվության ենթարկել, ու անընդհատ կեղտոտ մուտիլով կանելով ապրում են։ Գիտեք, եթե մենք հիմա անընդհատ վերլուծենք իրենց շնից ծնված կերած ղալատները, մենք կորցնելու ենք, եթե մենք 10-15-20 օր հետո, 1 ամիս հետո բան փոխվի, իշխանություն փոխվի եւ այլ եւ այլ, մեր մոտ ոչինչ չի փոխվելու, ու ես ինչ որ մենք խոսում ենք, ու ես կոնկրետ խոսում եմ, որովհետեւ ես քաղաքական գործիչ չեմ, ես ոչ կուսակցական եմ, ոչ եւ այլ եւ այլ, այսինքն ոչ նախկին իշխանությունում եմ եղել, ոչ նախկին իշխանության ժամանակ ու իշխանությունների ժամանակ աթոռներ եմ զբաղացրել, որին լափամանից տարել եմ, ոնց որ սա խոսում են, եւ լափամանից կտրվել եմ, իմ համար նպատակը այն է, որ իմ երկիրը, այն իմ ազատագրած սրբազան հողը, իմ Հայաստանի Հանրապետությունը կարողանան պաշտպանեմ, անվտանգությունը կարողանանք մենք այսօր քաղաքական առումով նույնպես կարողանանք այդ հարցը բանակցությունների միջոցով, ռազմական գործողությունների միջոցով կարողանանք պաշտպանենք, ունենանք մեր ամուր սահմանը, որովհետև Արցախը հանձնելով մենք անվտանգում ենք ոչ միայն Արցախը, փակում ենք Արցախի էջը, այլ եւ անվտանգում ենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, մեր տան անվտանգությունը,
մեր երեխեքի անվտանգությունը։ Հիմա ես չեմ էլ ուզում խոսեմ ոչ Նիկոլշենից ծնվածի մասին, ոչ մնացած բջի ծնունդների մասին։ Ես թքած ունեմ իրանց ծավի 7 բանտիկի վրա, իրանք եղել են ֆուցան, կմնան ֆուցան, ուրիշ ոչ մի բան չի փոխվում։ Ուզում եմ շատ բարոպաշարս չխառնեմ իրար։ Ժողովուրդ, հասկանանք մի բան, մեր նպատակը հետևյալն է, որ սրանք ո ռոպե առաջ, ոչ թե 10 օր, 20 օր, մի ամիս հետո էլ խոսալու բան չկա։ Ռոպե առաջ իրանք պետք է հեռանան ու դավաճանի կլիմայով, ինքը պետք է պատասխանատվության ենթարկվի, պետք է ստեղծել այդ նոր շտաբը ու բանակցությունների միջոցով, միայն ու միայն բանակցությունների միջոցով փորձել արագ իրավիճակը փրկել։ Բանակցությունների սեղանին պետք է այդ կոմիտեում պետք է լինեն այն մարդիկ, ովքեր ի վիճակի են և կարող են ճիշտ հարաբերություններ ունենալով լուծեն այսօրվա մեր խնդիրը, մեր ռազմավարական դաշնակից գործընկերոջ հետ, և ընդհանրապես կարողանան և Եվրոպայում և ամբողջ աշխարհով կարողանան հանդես գան ճիշտ հավասարակշռված մարդիկ, ովքեր իրապես մտածում են երկրի մասին։ Պարոն Գևորգյան, մի զանգված կա, որը հետևողական շարունակում է պնդել, որ հրապարակի մարդիկ բաուր էին, թող կային են 44 օրերին կռվեին, եւ այլն, բայց ես այս օրերին հրապարակում տեսել եմ թե ձեզ, թե մի շարք այլ, հա, թե կամավորների, թե ազատամարտիկների, ովքեր են հրապարակում այսօր։ Հասկացեք, մի հատ մի կարևոր բան է, այստեղ իրականում խնդիրը ոչ մի քաղաքական ինչ-որ պերսոնայի դեմքի քաղաքական կուսակցության խնդիրը չի, համենայն դեպս ինձ մոտ և իմ ընկերների մոտ։ Այդ մարդիկ սաղ պետք է հասկանան, որ մի տրվեք արա այդ սաղ մանիպուլյացիաներին, մի այդ Նիկոլի իր կեղտոտ այդ մանիպուլյացիայի մեջ մի մտեք, մի թույլ տվեք, որ մեզ էլի հիմա էլ, արա հենց հիմա մեզ էլի բաժանում են, ինչ-որ տոկոս հասարակության այնքան է թունավորվել նախկիններով, որ այս փուցնին չեն ուզում ոչ մի ձևով հասկանան, որ էսի դավաճանը։ Արա ինչ եք ուզում, որ էլ հասկանաք, չեմ հասկանում, ուզում եք ինչ լինի էլ, արա, էլ ինչ պետք է լինի, պտի մերնեք սավը, արա։ Հասկացեք մի բան, որ սա մանիպուլյացիա է, որ ինչի չեք գալիս այնտեղ կռվելու, հազարավոր տղերք են եկել կռվելու։ Իմ պարագայում ոչ մեկ թող բերանը հանկարծ մտքով է չանցնի բացելու, որտեղ որ ջղայնանամ սկսեմ խոսել, ով որտեղ ավաբշե եղել, կարող է տեղում խառնվեք իրար։ Այդ որ այնտեղ մարդիկ կան, ես չգիտեմ ինչ մարդկանց մասին եք ասում, բայց ես իմինոյ կարող եմ ասեմ, ովքեր են որ օրվանից որտեղ եղել ու կռվել են, ու հերիքը համահանեք։ Ես այն մարդն եմ, Հրանտ ջան, ով որ առաջի օրերին եղել է շտաբերում, հետո եղել է հենակետերում, հետո եղել է խրամատում, որովհետև մարդիկ, ովքեր գալիս էին ու ասում էին, հրամանատար, մենք գալիս ենք քո հրամանատարության ներքո, ու այդ մարդիկ, երբ որ գալիս են արդեն առաջնագից մտնում են խրամատ, այդ մարդիկ, եթե քեզ վստահել են իրենց կյանքը, դու էլ չես կարող իրանց հետ չմտնես խրամատ, դու առնվազն դառնում ես սրիկա կամ նապաստակ, դա մերը չի, ու այդ մարդկանց խայ, անկախ նրանից, որ ես գիտեի, որ սա պարտվողական քաղաքականություն է, պարտվողական քաղաքականություն է, սենց ասեմ, որ հասկանալի լինի, հա, պատերազմը պատճառ հետևանքն է վարվող քաղաքականության, ամուր, ուժեղ, հաստատուն, կայուն, հաղթանակած, հաղթանակող քաղաքականությունը բերում է հաղթանակած պատերազմի, պարտվող քաղաքականությունը բերում է պարտվողական պատերազմի։ Ի սկզբանե իմանալով, որ սա պարտվողական պատերազմ է լինելու, որի մասին ես 2 տարուց ավելին խոսում եմ, 2.5 տարից ավելին խոսում եմ, որ սենց է լինելու, պատերազմ է լինելու, պատերազմով են սրանք այս բեմուրազները հող հանձնելու, ուրիշ ձևի հող չեն կարող հանձնեն, ոչ մեկ չի կարող պրոստը տակ ստորագրել, այդ որ ասում են Լավրովը ասես 11 թվից, այդ թուղթը դրված է եղել, ջանդամի գյորը չի դրված եղել, 94 տվից է դրված եղել, ենթադրենք, հետո թուղթը դրված եղել, բա կա Ադրբեջան, կա Թուրքիա, կա
Ռուսաստան կա տարբեր երկրներ, որոնք ունեն իրենց շահերը, բայց բնականաբար Ադրբեջանը անընդհատ ուզելա այդ հողերին հետ տեր կանգնի, որովհետև դրանով իսկ ինքը իր դիվիդենդները պետք է հավաքեր։ Լավ, դրված է եղել։ Մերոնք էլ ասել են չենք տալիս։ Ստորագրություն դրված է եղել դրա տակ։ Եթե հողերը հանձնված է եղել, ոնց որ հիմա պրիմիտիվ որոշակի մակարդակի վրա մարդկանց ուղեղը լվանում են, սրանք էլ ասում են, բայց այն ժամանակից է եղել, ինչ կապ ունի Նիկոլը։ Դո Նիկոլի թերն է մանից է, եթե Նիկոլը կապ չուներ, բաբջի ինքը ինչի հետ կապ ունի։ Ինչ գործ ուներ ինքը այդ վարչապետի աթոռին։ Ինքը բաբջի ոչ մանի հետ կապ չունի։ Եթե այդ անտեր մնացածը հանձնված արդեն վաճառված էր եղել, այդ Նիկոլը որ օրվանից էր գաղտնիք պահող տղա, գրող չէր, մուտիլովշիկ չէր, չէր կարողանում աներ ցույց տար։ Պարոն Գևորգյան, բայց ընդունեք, որ նրանք անկեղծ են եղել, հա, Աննան ասում էր, հանուն ոչինչի են զոհվում, Սասուն Միքայելյանն ասում էր, որ Թավշյա հեղափոխությունն ավելի կարևոր է, նա ինչ որ ինչին բերեցին, իրանք խոսում էին ի սկզբանե անկեղծ խոսում էին, Նիկոլն էլ էր անկեղծ խոսում են նրա մասին, ինչին ինքը բերում էր, պրոստը չեն հասկանում, մարդիկ հավատում էին իր մյուս մուտիլովկեքին։ Հիմա նորից շարունակեմ խոսքս, եթե դա վաճառված էր, Նիկոլը չէր կարող է թուղթը ցույց տար, ասել ժողովուրդ, նայեք, հողերը վաղուց վաճառված է, հիմա կամ մենք պետք է կռվենք, մեռնենք, կստացվի, կստացվի, չէ, չէ, Եղել ախպեր ջան, վաճառված է արդեն, պետք է տանք, է որ վաճառված էր, դուք ո՞նց եք այսքան ժամանակ գնում այնտեղ գալիս Ղարաբաղ, գնում եք մոմ եք վարում Արցախում, ո՞նց եք ապրում այնտեղ, արա։ Իսկ եթե վաճառված էր ժամկետների մեջ, այդ որ ժամկետների մեջ նորից եմ ասում, այդ Նիկոլը չէր կարող երկու մատ չուներ բարձրացնել ձեզ այդ թուղթը ցույց տար այդ ստորագրությունները։ Այն որ հա ուզել են, որ դա պետքա լինի, դա բնականաբար հայել ուզել են, հայել ցանկացել են, հայել ասել են փախա կարա։ Հիմա ինչքան են կարողացել ասել փախակ, ո՞նց է եղել, ես կողքները չեմ եղել, չեմ իմանում, ու ինձ դա չի էլ հետաքրքրում, ամեն դեպքում այդ ժամանակ ես ունեի Արցախ, ունեի Հայաստանի Հանրապետություն։ Ես գիտեմ, որ շատ ու շատ խնդիրներ կա, ու եթե անթերի ամեն ինչը լիներ, այս սրան չեն կարողանա գային իշխանության, որտեղ լիքը խնդիրներ կա, բայց խնդիրները լուծելա պետ ոչ թե դավաճանությամբ ու հանձնելով, այլ խնդիրը պետքա լուծել, որ ամրանած սահմանած ազգբանակը չոչնչացնել, հայրենասիրությունը կեղծ կատեգորիա չհամարել ու եւ այլ չբերել Սոդոմ Գոմորները լցնել, փախած լակոտները չգան իշխանություն, այդ որ շտաբում դրված է նկարը, այդ որ ասում են ախպեր գայք կռվեք, այդ ձեր փախած բջի լակոտներին, ովքեր ոչ կռվել են, ոչ էլ գիտեն ինչա խրամատը, ոչ էլ ծառայությունը, ուրեմն կակոյնիպուց լակոտ, որտեղ արդեն իշխանության մեջ է ինքը, արդեն իշխանություն է, ինքը աթոռ ունի քամագի տակ դրած, ինքը պետք է նայի քարտեզին, որին չի էլ հասկանում, էսի մուլտիկի նկարած են, ինչ որ լեգոներ են, թե ինչ է, այն պազլներով հավաքած էսի ինչ է, ինքը չի հասկանում ռազմական քարտեզը, ինքը ասես դեմքով նայում է, ստեց կամերան նկարում է, իր կողքն է, դե բնականաբար Ղարաբաղի նախագահն է, ֆլանն է, ֆստանը, այն մյուս փուցն վարչապետ կոչվածը սենց ունքերով չի ջոգում, ունքերը հիմա խրմռանի սենց բրոդյանից ինքը տղայա սենց լուրջ բան է լսում, որտեղ չի էլ հասկանում իրան ինչ են ասում, որտեղ ինքը ապուշ է, կոնկրետ ապուշ է, ու ինքը սենց, ու իրանք պետք է կառավարեն մեր առաջնագիծը, ու դուք ուզում եք մենք հաղթենք։ Կարծում եք ի սկզբանե հատուկ էր արված, որ կարող զիջումները լինեն այդ մսաղաց աշխատել։ Ռան ջան, դու ինձ անընդհատ ուզում ես այս ժայնանամ դուրդ գալիս, է երևի հատուկ արված, որ 2 տարի 7 ամիսը ես ասում եմ, ես համբալներ եկել են հող ծախելու, դու ասում ես հատուկ արված։ Հապա հատուկ արված, որովհետև հակառակ ես ինչ եմ ասում, սրանք պետք է պատասխանատվության ենթարկվեն Վայենի տրիբունալի առաջ, որովհետև եթե թուղթը ստորագրած է եղել, արա է համբալ շահավորդիկ, ցույց տվեք այդ թուղթը, որ 11 տվից Լավրովն ասում է Եղելա, դուք էլ շրջանառում եք, որ դա վաճառված է եղել, եթե վաճառված է եղել, ցույց տվեք, արա։ Իսկ եթե վաճառված չի եղել, համբար շանվորդիկ, խեք էտի ասում, եթե վաճառված է եղել, ուրեմն դուք այդ 2000 երեխեքի գլուխը կերել եք կոնկրետ, 2-սա, 3000-ը, քանի հազար էսա, որ կբացահայտվի, դուք այդ երեխեքի գլուխը ցելավոյ կերել եք, արա, որ վրոդի դուք քծեք նախկինների վրա, որ իրանք էին ստորագրել, արա Անգեր ջան, վաճառված էր էտի, խիկռիվը սկսեցիր, ասեր ժողովուրդ, հեսա վաճառված է, դու ասում էիր, որ թիկունքի հետևում ձեր ոչ ման չեմ ստորագրելու, բա համբար շանտալա, թիկունքի հետևում չէր ստորագրելու, մարդկանց ցույց տայր այսենց, այդ հասարակ քաղաքացիներից մեկն է ես եմ,
Աղբեր ջան, դու այնքան տղակ ես պահեր, այնքան ճիշտ պահեր, ես ասեի աղբեր, չէ, իսկականից ես մարդը չի ծառայել, ես չի եղել, այն չի եղել, ֆուցան է եղել սաղ կյանքը, բայց դե փոխվում է էլի ժամանակի ընթացքում, դառնում է ուրիշ ձևի տղա, հիմա ունենք այն ինչ որ ունենք, ընկեր ջան, ես լավ վարչապետը ցույց տայեր, ասեր ժողովուրդ, էսա, հողերը վաճառել են, նախկինները, չգիտեմ, նախկինի նախկինը, առաջինը, երկրորդը, երրորդը, ոչմ, 7-րդը, ով ուզում ես, վաճառել են. Հիմա եկեք մենք որոշում ենք կայացնում, աղբեր ջան, կռվում ենք, մեռնում ենք, թե ծնկի իջած ապրում ենք, որտեղ սա սրանով մեզ ծնկի են բերել։ Հիմա յա մենք մեռնում ենք, որ չենք իջնում ծնկի, 15 թվին Հայկինը իրան ձորից գցում էր, որ պարսիկի թուրքի մատը չկպնի իրան, թուրքի, քոչվոր թուրքի մատը չկպնի, վաճառել էին աղբեր, վաճառել էին, մարդը իրան գցում էր, հիմա ասում ենք աղբեր, մենք տղերքով ու հայ կանանցով բոլորով ամբողջ ազգովի հելնում ենք կռիվ, աղբեր ջան, յա մենք մեռնում ենք, որ ծնկի իջած չապրենք, յա մենք հաղթում ենք, որովհետև գիտես ինչա, դաշնակից ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, խի ընդեղ տղեք չէ, ընդեղ էլ են տղա, տենում են դու տղավարի տղա ես ու դախազ գնում ես, արա ասում է ես իրա ցավը տանեմ, ոչ մեկ է քլես թեման փոխենք, եւ որ դու զակուլիսմի կապիկություններես անում շնից ծնված, գալիս ես մեր մոտ սնցունքերես անում, սնցուն բերանը տանում ես միստր պիտկին ֆտիլու վրագա, համար կարող է գիտես մենք քո երեխեքն ենք, արա կարող է գիտես կապիկանոցը, արա կարող է գիտես ցիրկա ես երկիրը, արա շան տվեք եկեք նստեք, ձեզ թվում է դուք պատասխան չեք տալու, դուք պատասխանատվության եք ենթարկվելու, արա Վայնի տրիբունալով ձեր վիճակը շատ վատ առնելու, ու քանի գնում է ավելի վատ առնելու, դուք հանկարծ չմտածեք, որ դուք կարող եք մարսեք էսի, արա այս ազգը ասալը ունի, այս ազգը կռվել է, արա սաղ կյանքը, ու դուք քեզ թվում է ես կարող եմ լուր մնամ սրանից հետո, արա ԱԱԾ-ով ես գալիս, ՊՊԾ-ով ես գալիս, ՑՑՑ-ով ես գալիս, ինչով ուզում ես գաս, արա, պտի բռնես, պտի փագես, այ ջանդամի գյորը փագես, ամբալ, ավել լավ է ես նստած ծնեմ ընդեք, քան թե ծնկաչոք ապրեմ, արա, սողալով ապրեմ, ո՞ւ դու հիվանդ չես, արա։ Գիտե պատոն ձեզ ինչ վեր հիշել հրավիրը։ Բայց ինձ որ չհիշի, ու՞մ պտի հիշի, շնորհակալ եմ, պատիվ էին մարդիկ ինձ տվել, որ առաջինը եկել էին իմ հետևից երեք չառաջոր, հետո ինձանից հետո սկսեցին ձերբակալություններ, առավոտ ժամը 8-ից կես տվերքը։ Ձեր մեղավորությունը այսպես ասած չակերտավոր ինչումն էր, որ գնացել էիք առաջին օրը պատերազմ։ Ջուր են հյուրասիրել, մարդիկ ինձ սուրճ են հյուրասիրել, կարող են նորմալ տվերք են, հայ տվերք են, չէ ոչ մի բան, պրոստը ես մոտավորապես 3 ժամ այնպես պատտվեցինք մի քանի տևելով, վերջում ստորագրել եմ մի թուղթ, որտեղ գրված է եղել, որ Հայաստանի Հանրապետության ծնված ես ինչ-որս ինչ մարդը եւ այլ բնակվող ես ինչ մարդը, ԱԱԾ-ի քնչական պետ դեպարտամենտի առաջին իսկ հրավերքի ծանոցման պարագայում դեպքում պարտավորվում եմ ներկայանալ ԱԱԾ-ը, դեդի կարող էի մեր տնից է գրեի ու ուղարկեի այնտեղ հասնել։ Պարոն Գևորգյան, Նիկոլ Փաշինյանի հետ կապված ամեն ինչ պարզ է, հա, իսկ ժողովուրդը չեք կարծում, որ դեռ այդ էйֆորիան պահպանվել է, այսօր արդեն Շուշիում նամազ է հնչում, մարդիկ իրենց տները այրում են, վերադառնում են, բայց կան մարդիկ, ովքեր իրենց դիվաններից եւ Facebook-ից այդպես են դուրս չեկան։ Ես ձեզ մի բան ասեմ, թող ոչ մեկ այսօր ոչ ման դեռ չայերի, ոչ ման չանի, մեռնեմ Աստծո զորությանը, այս շնից ծնվածին հելեք ոտի ժողովուրդ, հասկացեք, որ պետք է հելնեք ոտի, սա համազգային շարժում է, համազգային պայքար է, հելեք ոտի, սրանց հենց հիմա այսօր ռադան ենք, կարողանանք ստեղծենք արագ այդ փրկության կոմիտեն, լինեն մարդիկ, ովքեր պատրաստ են բանակցային, որ ասում են պատերազմի միջոցով է լինել, պատերազմ ենք անելու, պատերազմ էլ չի լինելու, մոռացեք, խափում են դրանով, ոչ մի պատերազմ էլ չի լինելու, մենք պետք է կարողանանք ճիշտ հարաբերվելով, ճիշտ տղավարի պահելով, ճիշտ ամուր կամք ցուցաբերելով ասելու, ախ ես ուզում եմ մի բան հասկանանք սաղս, եթե սա իմ պապական հողն է, ոչ մեկ չի կարող իմ ձեռից խլի, ասի ընկեր, եսի քունը չի, ինչը զայլա տանում, դե արդեն կերար կյանքներս, ընկեր ջան, սա մեր պապական հողն է, ոչ մեկ չի, եթե դու չես պատրաստում 10 ու չես գնում ուստուկեկի, ոչ մեկ քեզ չի ասելու, չի պարտադրելու, առավելևս ռուսը չի պարտադրելու, արա ռուսին պետքա որ ստեղ լինի նորմալ իրավիճակ, որ ասում եք ռուս զինվորը եկել մտելա, դուք ինչ ուզում եք թուրք զինվորը գար մտներ, թուրքը լիներ խաղապահ թուրքերի
ֆրոնտը կանգներ, ավել լավ չի որ ռուսական խաղապահներն են։ Բոլորս էլ դա գիտակցում ենք, որ շատ լավ է։ Բայց անգեր ջան, այս ձևի մեզ լավը պետք հիմա, է։ Մենք խնդիրներ ունենք լուծելու, որտեղ մեր եկեղեցիներն են, մեր հողերն են, մեր տարածքը պետք է ազատվի, ազատագրվի։ Շնից ծնված քոչվոր Թուրքիից, որին դաբրո տվել է այս փուցն Թուրքի ու ադրբեջանցու շահերը սպասարկող Նիկոլը ու իր ամբողջ կեղտոտ վարչախումբը ու բոլոր այդ 88 հոգիկ լսեք, արա, դուք սաղ այդ պատասխանատվության եք ենթարկվելու, արա, եթե դուք չեք կարողանում ձեր այդ գյադուն այդ խփնված լակոտի վզից վեկալեք նստեցնեք, ասեք արա շուտ թափով գրի ստորագրություն, ստորագրի, որ դու փախար արդեն, դուք իրա հետ եք պատասխանատվության ենթարկվելու։ Ելք կա, ելքը միշտ կա, պրոստը պետք է ամեն ինչ ժամանակին անել ու պետք է հասկանալ, որ ստեղ Էլմինա է, այս նախկինն է, այն ներկան է, այն էս է, այն են, անեն չի, որ սաղի մաշկի լույսն են։ Ես էլ եմ ձեր նման միատ էլ տանջված էլ, ես եմ սաղի ձեռը, որտեղ եթե այսօր այսենց ես անընդհատ տարապում տանջվում եմ, ոչ թե նրա պատճառով, որ ես լափամանի առաջ նստած կերել եմ, պաշտոնները զբաղացրել եմ, պագոնները խփել եմ, չգիտեմ, ջպերն ու մնացածը, ես ինչ ունեմ, իմ տրուդով ունեմ, իմ քրտինքով ունեմ, իմ դուխով ունեմ, իմ ապրածով ունեմ, բայց ոչ մեկից ոչ մեն ստացած չունեմ, ես նույնպես ձեր նման եմ, արա, եթե ես այսօր այսենց տանջվում եմ, տանջվում եմ, որովհետև սաղի երեսից եմ տանջվում, ձեր նման, իսկ հիմա եկեք մի հատ խելքի գանք, սրանք պտի մեզ ղեկավարեն, արա, ուրեմն սրանք այնքան կարան մեզ տրավի տանեն, այնքան կարան մեզ թունավորեն, որ մենք մեկա չափաճառները վերցնենք իրար հետ սուսերով պարը, պարենք, արա, անոնը դնելով բախի ընդեղ չեք կամ ընդեղ չեք կամ ընդեղ չեք, ամեն երկու երեք հատ ջայլերը խու նկարում ենք ամբրոզյունոսուն դեմքերով, արա ապերներ ջան, ձեր ցավը տանեմ, բալեք, խելքներդ գլուխներդ հավաքեք, Նիկոլը այն տղեն չի, ում համար պտի պաստուպի տանեք, դուք լավ եք անում, ձեր ցավը տանեմ, կանգնացեք դիրքերում ապրեք, սաղ ախպերները, այդ դիրքերը հիմնադրել եմ ես իմ ախպերներով, ուրեմն մեր արունով ստեղծված դիրքերն են, կարող է շատերի պապաներով, իսկ հիմա ուզում ենք էդի պահենք, որ ոչ մեկի տարունը չկարողանան սրանք ծախեն, ու կապ չունի դա ով է, այսօրի Նիկոլն է ծախում, Նիկոլը չծախեր, ծախեր մորքուրիս տղեն, նույնը իրան է ասելու, վիզն էլ ընդեպ օգելու է, իսկ հիմա ասում եմ ձեզ, այսօր փաստացի Նիկոլն է, մի կայնեք Նիկոլի կողքը, մի պառակ տվեք ու մի պառակ տեք, որ ուր էին ընդեղ կամ ընդեղ կամ ընդեղ, դուք շատ լավ գիտեք, Շուշին, Շուշի լաչին օպերացիայի 92 թվի մասնակիցներից մեկը ես եմ, Շուշին ոչ մեկ չէր կարող վերցնել, Շուշին կարային հանձնեին ու որը հանձնել են, Դավաճան, Շնից ծնված Նիկոլը ու իրան ծրամաններով ու հերիք հելավ բոլ եղավ ես պարակտումները, դուք անընդհատ ժամանակ եք ձգում, արա, հասկացեք, ոտի է պետք ելնել, հիմա է պետք ոտի ելնել, 10 օր հետո կարող ես գնաս որտեղ ուզում ես հանգստանաս, քո ոտի ելնել էլ իմաց չի ունենալու տենց, հիմա է պետք, արա, շնորհակալ եմ հետաքրքրվեցի համար, դեզ նույնպես